Ասեք։ Գանեք։ Ասեք։ Ոչ մարդիկ էին քաղաքացիական պայմանագրին ասել, ոչ էլ նրանք էին ասել, սակայն անում են։ Երևանի քաղաքապետարանը նպատակ ունի շեշտակի թանկացնել կայանատեղիների համար վճարները։ Մինչդեռ Երևանի ավականու այս տարվա ընտրություններին ԿՊ-ն քաղաքը բեռնաթափելու ուղղությամբ այլ ծրագիրեր ներկայացրել։ Մասնավորապես խոստանում են շրջանցիկ ճանապարհներ կառուցել։ 30 էջանոց նախընտրական ծրագրում խոսք անգամ չկար կարմիր գծերի թանկացման մասին։ Ներկայում օրակարգ են բերում գոտիավորման գաղափարը։ Առաջարկում են 2024-ից Երևանում սահմանել A և B գոտիներ։ A գոտին ներառում է փոքր կենտրոնը, իսկ B գոտին մնացած հատվածները։ A գոտու դեպքում դրույքաչափերը 1 ժամվա համար կսահմանվեն 300 դրամ, 1 օրվա 2000 դրամ, իսկ 1 տարվա 160 000 դրամ։ B գոտու պարագայում 1 ժամվա վճարը մնում է նույնը, ինչ ներկայում՝ 200 դրամ։ 1 օրվանը բարձր է՝ 1000 դրամ, 1 տարվանը 24000 դրամ։ Քաղաքապետարանը նախագիծը ներկայացնելիս շտապել է նաև վստահեցնել, որ ամենևին բյուջեն լցնելու նպատակ չունեն։ Նախաձեռնության հիմքում առաջնահերթ մայրաքաղաքի փոքր կենտրոնն էականորեն բեռնաթափելն է, այլ ոչ համայնքային բյուջեի եկամուտներն այլ կերպ ավելացնելը։ Հաջորդիվ փոքր կենտրոնում ավելանալու են հասարակական տրանսպորտի համար առանձնացված երթևեկելի գոտիները։ Այլ կերպ ասած, առաջարկվող փոփոխությունների ամբողջ տրամաբանությունը հասարակական տրանսպորտի համար առաջնահերթություն սահմանելն է։ Կենտրոնում մնաց են անում, որ մենակ մեծ հարուստները գայլ, ինչ ասեմ։ Պաստաբան Ռուբեն Բալոյանը, որը բացի վարորդ լինելուց տարիներ շարունակ զբաղվում է նրանց իրավունքների պաշտպանությամբ, դեմ է այս մոտեցմանը։ Ասում է, քաղաքապետարանը սխալ ուղղությամբ է իրականացնում Երևանի փողոցները բեռնաթափելու քաղաքականությունը։ Բեռնաթափման ուղղությամբ կայանատեղիներ ցարգել։ Սա է բեռնաթափումը, կամ ինչ որ էլի մի բան մտածել, բայց ոչ թե գին թանգացնելով այդպես բեռնաթափում չի լինում, էլի։ Այսինքն ով փող ունի, քաղաքացի այն է, ով չունի, իրավունք չունի։ Կենտրոնում պետք է մեքենաներ շատ քիչ մտնեն, ու այդ տրամաբանության մեջ կայանատեղիների կառուցումը կենտրոնում չի տեղավորվում։ Այսինքն, ապ մեքենան պրոստ մարդը կենտրոն գալուց պետք է աշխատի իր մեքենայով չգա, ոչ թե գա, հասնի կայանատեղի ու դուրս գա։ Արտակ Գաբոյանի ընտանիքում կինն է մեքենավարում, երկուսն էլ աշխատում են փոքր կենտրոնում, բնակվում այլ վարչական շրջանում։ Մեքենա գնելիս ի սկզբանե որոշել են, եթե գործեր ունեն կենտրոնում, ապա կայանելու են ստորգետնի ավտոկայանատեղիներում կամ էլ օգտվելու են տաքսիների ծառայությունից։ Արտակի կարծիքով մարդկանց մտածելակերպը պետք է փոխվի։ Կենտրոնը տարբեր է մնացած վարչական շրջաններից և հենց գնի առումով, սկսած գույքից մինչև կայանատեղիներ։ Եթե քաղաքապետարանը բերի եւս, չգիտեմ, 30% ավելացնի այդ գծի ավտոբուսների քանակը, դրանից խցանումներով չի պակասելու, ավելանալու է։ Այսինքն, որպեսզի ավտոբուս տեղավորվի, դու պետք է մյուս մեքենաները հանես։ Միջազգային փորձն այս առումով հարուստ է։ Մադրիդում կենտրոնի որոշ հատվածներ թույլ է տրվում մուտք գործել բացառապես էլեկտրական մեքենաներին։ Ստոկհոլմում սահմանվել է առանձին վճար աշխատանքային օրերին ու ժամերին կենտրոն մտնելու համար բացառությամբ տրանսպորտի էլեկտրական մեքենաների։ Սան Ֆրանցիսկոն օգտագործում է արհեստական բանականությունը, երթևեկության ծանրաբեռնվածությունը հաշվարկելու, տրանսպորտին և շտապօգնությանը հրշեջ մեքենաներին առավելություն տալու համար։ Նույնը նաև Վաշինգտոնում։ Քաղաքապետարանի առաջարկը դեռևս պետք է մտնի Երևանի ավականու օրակարգ, թե ինչ որոշում կկայացվի դրա շուրջ, պարզ կլինի դեկտեմբերին։